Բարև բոլորին, ուրեմն շատ վատ լուր են լսել, մոտ մեկ ժամ առաջ Անցակետից մի հատ ուսանող երեխու են ռուսներից տարել, թուրքերը, 22 տարեկան, և այս պահին մեկին տարել են, երկրորդին հարցաքննում են, սա արդեն վերջն է. Ռուս խաղապահները, որոնք անց էին կացնում ուսանող երեխաներին և իրենց քաղաքացիներին, այսօր, եթե չեմ սխալվում, վերջի օրն էր, և այսօր տեղի ունենում նման դեպք. 22 տարեկան տղա ուսանողի մեկին տարել են արդեն, այս պահի դրությամբ մեկին հարցաքննում են, այդ մեկի մասով դեռ տեղյակ չեմ. Լենցովը, որ գնաց, պարզվում է պատճառ կար գնալու, և այս պահին սա ամեն ինչը կարելի ասել լոխ նախապատրաստված արել, երևի լենցովը կրեց Սաչուրյան եյողն է, քեցալա ու առիկ ծոկտուամ։ Ես գիտեմ, թա արդեն սպսելի պեն չկա, եթե սուսանինք լողջիս կյալու ընտաներան և այլն, և սաղ աշխարում այդ խոխոնց տարիքը, եթե հաշիվ ուսանում 20 թիվին ուրանք զինվորն էլ, զինվորին սաղ աշխարում դա տմչն, բայց ներկա իշխանությունը Ադրբեջանի թկած ունե նաև նման պեների իրա, և այս պահին գիտում թա սուսունելի արդեն պեն չկա, ես կարծում թա արդեն տղամարդկանց ավպենա հովոքվելի է, ամեն մինը ուրանց կրուգը, քաղաքի տղեքը, ժամը ասեմ ենք երկուսնա, իրեք ժամ հերիքյանա մեզ, ժամը հենգին ես ասումչում, ծանդր վիճակա, լբոյ որոշում բացասական հետևանքներ ունե, հավաքվինք, ժամը հենգին իստվում հարկավերը հավաքված հարապարակում, պահանջած, քյույնայա, թեզայա, լոխույր գող կցեց, մին պեն որոշինք սաստի էլ ամեր չկելու։ Հենգին ես այս զանգ-զանգանի մեր տողոցը, ամեն մինը թվոքվեց, ժամը հենգին իրա տեսնակին չկանի։